Բարի օր, իմ սիրելի ծնողներ ջան։ Ես շատ երկար էի սպասում այս օրվան, նախօրոք պլանավորում էի, ոնց պետք է անցկացնենք, ոնց պետք է նշենք, ուրախանանք, բայց հանգամանքները այլ կերպ դասավորվեցին։ Ես ներողություն եմ խնդրում, որ այսօր ես ձեր կողքին չեմ, բայց հոգով, սրտով եւ այսպես էկրանից ձեզ հետ եմ։ Ձեզ շատ եմ սիրում, շատ եմ մտածում եւ որպես կենաց ուզում եմ ասեմ, որ դուք ինձ համար ընտանիքի մոդելի վառ օրինակ եք։ Ես շատ բան եմ սովորել ձեզանից, ինչպես փայփայել ընտանիքը, ինչպես անել ամեն ինչ, որ ամեն ինչ ընտանիքում լինի խաղաղ, լինի սեր, լինի հարգանք։ Այդ ամենը ես տեսել եմ ձեզանից, այդ ամենը ես սովորել եմ ձեզանից, շատ շնորհակալ եմ ձեզ։ Եվ ուզում եմ ասեմ, որ դա մեծ ձեռքբերում է, 50 տարի ձեռք ձեռքի միասին անցնելը, դա եւ մեծ աշխատանք է, եւ մեծ սեր է։ Դուք երջանիկ եք, երջանիկ մարդիկ եք, որ հասել եք այս օրվան միասին, եւ երևի դա ճիշտ է, որովհետեւ երեխաները սովորաբար մեծանում են, առանձնանում են, ստեղծում են իրենց ընտանիքները, շատ անգամ, ինչպես մենք, հեռու են լինում, եւ հիմա դուք իրար կողքին եք, իրար ամեն հարցում поддержка եք անում, եւ ես շատ, շատ, շատ շնորհակալ եմ Աստծուն, որ այդպես է։ Խմում եմ ձեր կենացը, երջանիկ եղեք, մենք անպայման, իհարկե, եթե Աստված կամենա, անպայման մենք մի փոքր ուշ, բայց անպայման այս օրը կնշենք միասին։ Խմում եմ ձեր կենացը, համբուրում եմ շատ ջերմ։ Ինչ ես բան բզբզում։ Բարև ձեզ, Ռոլանդ եւ Էմմա ջան։ Լսեցի, որ ձեր ամուսնության 50-ամյակն է շուտով, եւ ցանկացա, որ այս ձայնագրությունը տեսնեք։ Ձեզ սրտանց ցանկանում եմ երկար կյանք, առողջություն եւ ձեր ընտանիքի գլխից միշտ լինեք անպակաս։ Հաջողություն ձեզ։ Սիրելի Էմմա եւ Ռոլանդ, ի սրտե շնորհավորում եմ ձեր համատեղ կյանքի ոսկի 50-ամյա հոբելյանը։ Գաղտնիք չէ, որ ձեր ընտանիքը սիրո եւ հավատարմության խորհրդանիշ է։ Անկեղծ սերն է, որ պահում է առողջ ընտանիք։ Իսկապես, առանց սիրո ընտանիքը նման է մի զանգակի, որը լեզվակ չունի։ Հարգելիներս, այսուհետ գալիք կյանքի յուրաքանչյուր օր թող ողողված լինի ջերմ սիրով ու հոգատարությամբ։ Մինչև նոր ադամանդե հոբելյան։ Բարեմաղթանքներով ձեր բարեկամ Թամարա Ամիրխանյան Մարկոսյան։ Սիրելի հարազատներ, Ռոլանդ ու Էմմա, շնորհավորում ենք ձեզ ձեր ամուսնության 50 տարին, ոսկե հարսանիքը։ Մաղթում ենք ձեզ առողջություն, երջանկություն, ամենայն բարիք, տեսնեք երեխեքի, այսինքն թոռնիկ երեխաների հարսանիքը եւ ամեն ինչ բարին ու լավը ունենաք։ Ամենալավն ենք ցանկանում, առողջ լինեք ու մենք ձեզ հետ միասին ենք այդ 50-ամյակին ստեղից։ Սիրելի Էմմա եւ Ռոլանդ, շնորհավորում եմ ձեզ ի սրտե այս առանձնահատուկ հոբելյանի կապակցությամբ։ Չէ՞ որ այսօրը ձեր հիմնած սուրբ միությամբ դրվեց ձեր ընտանիքի առաջին եւ ամենակարևոր հիմնաքարը։ Իսկ այսօր էլ ինչ է մնում ասելու, եթե ոչ, Աստված ամուր պահի ձեր միությունը, օրհնյալ լինի ձեր կեսդարյա ընտանիքը, կեսդար սիրո եւ ներդաշնակության մեջ։ Թող ի կատար ածվեն առ Աստված բարձրացած ձեր բոլոր աղոթքները, խոնարհումս ձեզ, Էմմա ջան, Ռոլանդ ջան։ Իսկ սենց չէր։ Չէ։ Эмма и Роланд, от всей души я поздравляю вас с юбилеем вашей свадьбы. Желаю в первую очередь вам здоровья, здоровья, еще раз здоровья, долгих лет совместной жизни. И чтобы вы только радовались каждым днем своими детьми, своими внуками, со всеми близкими и окружающими вас людей. Будьте счастливы, живите долго и благополучно. Я поздравляю. Я вам желаю долго, долгой жизни, մամա։ Իրար գլխից անպակաս եղնեք, ապրեք այնքան, ինչքան էլ ուզում եք։ Ու էլ նենց, ոնց որ ուզում եք, ձեր հարազատների հետ միասին, ձեր բալիկների, թոռնիկների թող ավելանան, բազմանան, ձեր գլխից անպակաս եղնեն, դուք էլ իրանց գլխից անպակաս եղնեք։ Чтоб до 75-летия, пятилетнего юбилея свадьбы. До бриллиантовой свадьбы. Да, дотянули как чижики. Вот от души вам этого пожелаю, обнимаю и крепко целую. Целуем, обнимаем. Будьте счастливы. Ролан ջան, Эмма ջան, поздравляем вас с 50-летием совместной жизни. Долгих вам лет, здоровья, счастья, всего-всего наилучшего. Вместе с близкими, родными и доброжелателями. Будьте здоровы! Սիրելի տատիկ, պապիկ ջան, շնորհավորում եմ ձեր ամուսնության 50-ամյակը։ Ուզում եմ ասեմ, որ մի ամբողջ կես դար մի մարդու հետ անցկացնելը դա մի հատ շատ մեծ նվաճում է, որ շատ քիչ մարդիկ են կյանքում ունենում։ Դա ասում է նրա մասին, թե դուք իրար ինչքան եք սիրում ու այսքան տարիների ընթացքում ինչքան եք իրար մասին հոգ տարել։ Դրա համար ուզում եմ երկուսիդ մաղթեմ առողջություն, որ հələ դեռ երկար տարիներ իրար հետ անցկացնեք ու մեր գլխից անպակաս լինեք։ Էմմա ջան, Ռոլանդ ջան, ես էլ եմ շնորհավորում ձեր ամուսնության 50-ամյակի կապակցությամբ։ Ուզում եմ միշտ միասին լինեք, միշտ երջանիկ լինեք։ Ինչ երազանքներ ունեք, թող իրականանան։ Ձեր երեխաները միշտ ձեր հետ լինեն։ Առողջություն ձեզ։ Բարև ձեզ, Ռոլան дядя ու Էմմա тётя։ Շնորհավորում ենք ձեր Էմմա тётя։ Շնորհավորում ենք ձեր 50-ամյակը։ Այդան էլ, Նիկան էլ, մենք ստեղ հավաք ենք ստեղ։ Նիկան, միասին, Նիկա, ասա привет։ Привет. Привет. Счастье. Привет. Здоровье. Пока. Пока. Дорогие Эмма и Роланд, добрый день! Из солнечной Белоруссии поздравляю вас с вашей золотой свадьбой. Желаю вам долгих лет еще совместной жизни, крепкого здоровья и только радостных известий. Обнимаю, целую вас. Всего доброго. Дорогие Роланд и Эмма, поздравляю вас с золотым юбилеем. Желаю вам крепкого здоровья, вам и вашим родным и близким. Чтобы был это не последний юбилей. И пусть все радуются и берут с вас пример. Дай Бог вам крепкого здоровья. Ռոլանդ ջան, ես շնորհավորում եմ քո ամուսնության 50-ամյակը և ցանկանում եմ ամեն ինչի մեջ հաջող լինես, էլի, երեխեքի, թոռնիկների, ամեն ինչի մեջ, էլի։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ռոլանդ ջան, բարև ձեզ, Էմմա ջան, Ռոլանդ, շնորհավորում եմ ձեր ամուսնության 50-ամյակը։ Ես գիտեմ, Ռոլանդ ջան, քանի անգամ դու ինքնաթիռից ուշացել ես, բայց այս հարցում չես ուշացել։ Եվ ունես հրաշալի կին, հրաշալի երեխաներ։ Ցանկանում եմ ամենալավն ու բարին։ Գիտեմ, ես թոռնիկիդ էլ եմ տեսել, հրաշք մի հատ աղջիկ։ Կուզենամ, որ ավելի, այդքան է գիտեմ, թող ավելի շատանան։ Ցանկանում եմ առողջություն ամենակարևորը և հուսանք, որ էլի կտեսնենք իրար։ Ափսոս, որ այս անգամ մենք իրար չենք տեսել։ Էմմա ջան, քեզ նույնպես շատ-շատ շնորհավորում եմ, մենք քեզ շատ սիրեցինք մեր կուրսով, այնպես որ լինեք երջանիկ, ավելի երջանիկ, քան երիտասարդ ժամանակ։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեր ամուսնության 50-ամյակը։ Իմ շատ սիրելի ծնողներ ջան, այսօր ձեր միատեղ կյանքի ոսկե օրն է։ Ինչ կարամ ձեզ մաղթեմ։ Երկար կյանք, առողջություն, ամենակիչը 75-ամյակը ձեր նշենք մենք միասին։ Дорогие наши дядя Роланд и тетя Эмма, от всей души поздравляем вас с замечательной датой, золотой свадьбой. Вы прошли 50 лет по жизни рука об руку. Конечно, было очень много трудностей, как и в любой семейной жизни, но вы преодолели их с достоинством, дожили до 50 лет семейной жизни. Немногие доходят до этой даты, вы прекрасно это знаете. Пусть ваш 50-летний стаж послужит примером для подражания для ваших детей, внуков и даже правнуков. Будьте здоровы, счастливы, берегите друг друга. Пусть все у вас сложится хорошо, гармонии в вашей семье, чтобы вы еще как минимум 30 лет прожили вот так рука об руку. Поздравляем вас! Նեղված ենք մեզ զգում, որ այսօրը ձեր հետ չենք միասին։ Հանգամանքներն են տենց, որ չկարողացանք գալ, բայց խոստանում ենք, որ այս տարի մենք կհավաքվենք։ Այս տոնը անպայման կնշենք, անպայման։ Իսկ հիմա Մոսկվայից, հեռվից ձեզ շնորհավորում ենք, ձեր առողջության կենացն ենք խմում։ Поздравляем вас!